Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք 2024 թվականի մեր առաջին գործակարգավարական խորհրդակցությունը և սկսում ենք Վիոլա Ջրից, խնդրեմ։ Բարև ձեզ, պարոն Ավինյան, Վիոլա Ջուր ընկերության կողմից հաշվետու ժամանակահատվածում կատարվել են ջրագծի վթարների քանակը եղել է 96, կատարվել է 96, կատարողական ցուցանիշ 100%։ Գոյուղագծի պլանավորված վթարների քանակը եղել է 540, կատարվել է 521, կատարողական 96%։ Քանդված և վերականգնված ասֆալտ-բետոնե ծածկույթը 439 քանդվել, վերականգնվել է 100 քառակուսի, կատարողական 23%։ Վթարային ջրանջատումների քանակը եղել է 16, դիտահորերի վերանորոգում կատարվել է 6 հատ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հուսով եմ ասֆալտ-բետոնյա ծածկույթի վերականգնումը շարունակական կլինի, որովհետև ենթադրաբար ուղղակի այս տոն օրերին չեն հասցրել արդեն։ Չեն, չէ, ուղղակի չեն աշխատում գործարանները, ասֆալտ չի մատակարարվել, վերականգնվի։ Շատ լավ, էլեկտրական ցանցեր։ Պարոն Ավինյան, անցաչափատվա ընթացքում ունեցել եք ընդամենը 39 անջատում, պլանային անջատումներ չեն եղել, քանդվել է 85.5 քառակուսի մետր ասֆալտի ծածկույթ, վերականգնվել է 75.5, հետքանը շնորհակալ։ Շնորհակալ եմ, Երկաղ Լույս։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 41 ահազանգ, վերականգնվել է 35 վթար, չվերականգնված վթարների քանակը 6-ն են, որը կազմում է 14.6%։ Ավտովթարի հետևանքով տեղի ունեցել 2 դեպք, վնասվել է թվով մեքենասյուն և 3 լուսատու։ Նաև ուզում եմ տեղեկացնել, որ 2023 թվականի ընթացքում տեղադրվել է 11563 հատ լետ տեսակի լուսատու և մոնտաժվել է 192537 մետր մալուխ։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, մեր այս տարվա պլանը ինչ է լուսատուների փոխարինման։ Պլանավորվում է 10-12000 լետ տեսակի լուսատու տեղադրել, որպեսզի 3 տարվա ընթացքում ամբողջ քաղաքը փակենք։ Այսինքն մենք պլանավորում ենք 2026 թվականին ամբողջապես ավարտել։ Այո, մեր պլանն այդպեսին։ Շնորհակալ եմ, աղբանություն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում շաբաթական 6-օրյա ռեժիմով մայրաքաղաքի փողոցների և բակերի մակրությունն ապահովել են 555 սանմաքրման աշխատակիցներ։ Մայրաքաղաքում աղբատար մեքենաները եղել են 80-ը, աղբանությունը թե ցերեկային և թե գիշերային ռեժիմով իրականացվել է 40-ական տեխնիկայով։ Փողոցների մակրությունը 7-օրյա գրաֆիկով իրականացրել են 5 փոշեկուլ մեքենաներ։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Երևանի ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակաշրջանում Երևանի ավտոբուս փակ բաժնի տիրական ընկերության կողմից սպասարկող 65 երթուղներում փաստացի աշխատել են ընդհանուր թվով 3194 շարժակազմ, նախատեսված 3609-ի փոխարեն։ Հայ Գերմակնիշի նախատեսված 781 փաստացի աշխատել է 483, Ժոնգթոնգ Մակնիշի նախատեսված 1870 փաստացի աշխատել է 1916, Ման Մակնիշի նախատեսված 462 փաստացի 469, փոքր դասի միկրոավտոբուսներ նախատեսված 496 փաստացի աշխատել է 326, տոկոսային հարաբերակցությամբ 11.5% պակաս, տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 10 պատահար առանց լուրջ հետևանքների։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, էլեկտրատրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու երկշաբաթյա ժամանակահատվածում երթուղիներում շահագործվել է թվով 540 շարժակազմ, պլանով նախատեսված 572-ի փոխարեն, պլանային քանակը կատարվել է 94.4%, այսինքն 5.6% պակաս, տեղի ունեցել թվով 7 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնցից մեկի հետևանքով հրդեհ է բռնկվել տրոլեյբուսում, տուժածներ չկան։ Այսքանը շնորհակալություն։ Հրդեհի հետ կապված ես ենթադրում եմ, մենք անվտանգության մեր կանոններով չունենք հրդեհի մարիչներ տրանսպորտում մեր։ Ունեցել են կրակ մարիչ։ Եվ չի կարողացել, հրդեհը շատ արագ է տարածվել, պարոն քաղաքապետ, չի հասցրել վարորդը հանգցնի։
Եկեք ֆիքսենք, որ մի հատ ընդհանուր կգույքագրենք, որտեղ ինչ ունենք։ Պարոն Փամբուխչյան, պետք է խնդրեմ դուք զբաղվեք ամբողջապես անվտանգային հարցերը, բերենք ինչ-որ մի ստանդարտի, այսինքն կրակ մարիչները բոլոր տեսակի տրանսպորտներում հստակ ունենանք, ֆիքսենք, որ դրանք աշխատում են, իմանանք, որ վարորդները գիտեն ինչպես օգտվել դրանցից։ Երևան Տրանս։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում 23 թվականի դեկտեմբերի 25-ից մինչև 2024 թվականի հունվարին ընդգրկած ժամանակահատվածում աշխատանքային օրերին մասնավոր ընկերությունների կողմից սպասարկվող մեքենաների միջին քանակը։ Ավտոբուսներ պլանային նախատեսված է 130 մեքենա, փաստացի սպասարկում է իրականացվել 122 մեքենայով, կատարողականը կազմել է 93.85%, տոկոսային հարաբերակցությամբ 6.15%-ով պակաս։ Զեկուցում են նաև, որ 2023 թվականի դեկտեմբերի 25-ից մինչև 2024 թվականի հունվարի 5-ը ընկած ժամանակահատվածում քաղաքապետարանի թեժգի ծերախոս համարով ստացվել է թվով 47, ահազան կատարվել է համապատասխան ուսումնասիրություններ, պատասխանները գրավոր ներկայացվել են քաղաքապետարանի աշխատակազմի տրանսպորտի վարչություն։ Այսքանով շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Մետրոպոլիտեն։ Պարոն քաղաքապետ, հաշվետ ու ժամանակահատվածում Մետրոպոլիտենում ուղևորափոխադրումը կազմել է 272.159 ուղևորգիծ է դուրս բերել 2648 գնացք, որից 456-ը 3 վագոնանի, 1284-ը 2 վագոնանի, 908-ը 1 վագոնանի։ Ծրագրված ուղևորափոխադրումը կազմել է 250.400 ուղևոր, փաստացի տեղափոխվել է 272.159 ուղևոր, կատարողականը 107%։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ 2023 թվականին ուղևորափոխադրումը եղել է 29.587.969 ուղևոր։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սեթրակյան, կուզենայի նաև խոսեիք մեր շարժակազմերի քանակի մասին, գիտեմ, որ ավելացել են և դեռ պլանավորվում են ավելանալ։ Պարոն քաղաքապետ, ուրեմն ամսի 15-ին էլ դուրս գգա մեկ հատ 3 վագոնանոց շարժակազմ, և դրանով արդեն մենք 100%-անոց չունենք որևէ գնացքներ, որոնք կանգնած են, բոլորը վերանորոգվել են, աշխատանքի մեջ են լինելու արդեն։ Նախկինում ևս 2 շարժակազմ արդեն դուրս եկել, հավելել։ Նախկինում արդեն 3 շարժակազմ դուրս եկել, 3 վագոնանոց, պարոն քաղաքապետ։ Այսինքն սա 4-ն է լինելու։ Սա 4-ն, այո, ամսի 15-ին դուրս կգա գիծնալից։ Շնորհակալ եմ, ՀՎԿ-ակ։ Հարգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ ձեզ, որ նախորդ շաբաթվա ընթացքում իրականացվել է 4 նմուշ խմելու ջրի լաբորատոր հետազոտություններ, շեղումներ չեն արձանագրվել։ Երևան քաղաքի բնակիչների շրջանում նշված ժամանակահատվածում արձանագրվել է աղիքային վարակի 46, օդակաթիլային վարակի 209, մանկական վնասվածքների 66, մակաբուծային հիվանդությունների 7 և քիմիական թունավորումների 16 դեպք։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ՍԱՏՄ-ը։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի թեժգծի հեռախոս համարին գրանցվել է 2 ազանգ, որոնք վերաբերվել են Սննդամթերքի պահման պայմաններին և մակնշման խնդիրներին։ Պահազանգերի մասով իրականացվել են վերահսկողական աշխատանքներ, արտարոց դեպքեր չեն կոնացել շաբաթվա ընթացքում։ Ընդամենը 2։ Այո։ Տարօրինակ փոքր թիվ չի Երևան քաղաքի մասշտաբի համար։ Թեժ գծով արձանագրվել է ընդամենը այդ 2 ազանգը։ Ձեր թեժ գծի համարը ոնց հա։ 1-1-8։ Սիրելի երևանցիներ, սնդա թերքի անվտանգության տեսչական մարմնի թեժ գծի համարն է 1-1-8։ Այո, ազանգերի դեպքում։ Այո, խնդրում ենք ազանգերի դեպքում հենց այս համարով զանգել։ Շնորհակալ եմ, անցնենք հանձնարարականներին։ Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ Հոակին հսկողական 248, Օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածի բարեկարգման աշխատանքների ներդրումային առաջարկը ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարության քննարկմանը և զեկուցել։ Պարոն Ավինյան, Green Rock Management Group ընկերությունը դիմել էր Երևանի քաղաքապետարան Սայաթ Նովա փողոցը և Նալբանդյան փողոցների միջնամասում գտնվող Օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածում
գտնվող այգու վերակառուցման եւ կառուցապատման իրավունքի տրամադրման համար, հաշվի առնելով, որ նշված հատվածում առկային 3-րդ անձան սեփականության իրավունքով պատկանող գույքեր, որոնք հիմնականում համայնքի կողմից վարձակալության իրավունքով տրամադրված հողամասի վրա են գտնվում, անհրաժեշտություն է առաջացել նշված տարածքի նկատմամբ ճանաչել հանրային գերակշռը։ Ներկայումս Երևանի կառուցապատման ներդրման ծիկ ՀՀԿ-ի կողմից նախապատրաստում է կառավարության որոշման նախագիծ նշված հատվածի նկատմամբ հանրային գերակշռը ճանաչելու և Green Rock Management Group-ին առանց մրցույթի կառուցապատման իրավունքով հողամաս տրամադրելու մասին, սակայն միաժամանակ ընկերության հետ վարվում են ներկայումս բանակցություններ, մասնավորապես ճշտվում է այգու տարածքում ընկերության կողմից կառուցապատման ենթակա հատվածները և մակերեսները, ինչպես նաև ընկերության կողմից իրականացվելիք ներդրումների վերաբերյալ տեղեկատվությունը, ինչպես կառուցապատման մասով խոստացված ներդրումների տեխնիկատնտեսական հաշվարկը, այնպես էլ ճշտվում է այգու տարածքում մոտարման ենթակա գույքերի համար անհրաժեշտ ծախսերի մասով ընկերության կողմից հնարավոր ներդրման չափը։ Եվ բացի այդ, միանշանակ դիմել ենք քաղաքաշինություն, ՓԲ ընկերություն և տարվում են ներկայումս աշխատանքներ նշված հատվածի տեղագրական ճշտված վիճես կոորդինատներով հանույթը ունենալու համար։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Երանյան, խոսքը գնում է համալսարանի դիմացի հատվածում գտնվող ահագաձև այգու 4-րդ զանգվածի մասին, որտեղ որ կարելի ասել տենց խառը կառուցապատված այդ հատվածը և առաջարկվող նախագծով առաջարկում է այգին վերականգնել, ավելի այգու տրամաբանության մեջ դնել, և այդտեղ ես ինքս երկար տարիներ պարապել եմ թենիս, բայց իրականում ու ինձ համար այն ժամանակ միգուցե տարօրինակ չէր, բայց հիմա որ ողակաձև այգու տրամաբանությունը նայում ենք, այդտեղ թենիսի կորտերը իրականում չպետք է լինեին և այդ այգին պետք է լիներ այգի և հետևապես բոլոր են հատվածներում, որտեղ որ հանրային կանաչ տարածքներ են և այգու տարածքներ են, մենք պետք է վերադարձնենք քաղաքին, երևանցիներին և այս ծրագիրը հենց դրա մասին է, պետք է խնդրեմ Տիկին Երանյան հնարավորինս արագ իրականացնեք այդ աշխատանքները, մասնավորապես կառավարության որոշման նախագծի պատրաստման աշխատանքները, գործընկերների հետ ավելի արագ աշխատեք, տվյալները արագ ստանաք, որպեսզի հնարավորություն ունենանք հենց այս տարի սկսել այդ ծրագիրը։ Շնորհակալ եմ հաջորդը։ Երևան նախագիծ ընկերությանը սկողական 90 նախապատրաստել Ծիծեռնակաբերդի սպորտային համալիրի տարածքում Ալբերտ Ազարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի նոր շենքի կառուցման նախագծանախարշային փաստաթղթերը և զեկուցել։ Պարոն Ավինյան, զեկուցում եմ, որ նախագծանախարշային փաստաթղթերի մշակման աշխատանքները ըստ պլանավորված գրաֆիկի ընթանում են, ներկայումս շմագի առաջին լսումն է նշանակված, այսօր պետք է տեղի ունենալ, մարզադպրոցի ղեկավարության կողմից ներկայացվել էին որոշակի փոփոխության հարցեր, որոնք ևս ներառվել են նախագծում, բնականին հունով ընթանում ենք, պարոն Ավինյան։ Շնորհակալ եմ, ժամկետներ կասեք, պարոն Սեդոյան։ Ժամկետները մեր նախատեսած, որ խնդրել էինք երկարաձգել, դա մարտի 15-ն էր միջև, ըստ այդ ժամկետի նախագիծը ավարտված կլինի։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն ՀՀԿ-ին հասարակական կարգի պահպանության ծառայության ասկողական 280 ուսումնասիրել Միասնիկյան պողոտայի երկայնքով ձգվող սահմանազատված տարածքներն ազատելու և կանաչապատման աշխատանքներ իրականացնելու հնարավորությունը և ներկայացնել առաջարկություն։ Պարոն քաղաքապետ, մի շարք այցեր ենք ունեցել տվյալ տարածք, երեք նաև հրավիրել էինք Տիկին Դիանա Քերոփյանին մեզ հետ այդ տարածք, շատ, քանի որ ժամանակահատվածը շատ կարճ է եղել, շատ մոտավոր տվյալներով այդտեղ առկա է շուրջ 25 հեկտար կանաչապատմանը ենթակա, անտառապատման ենթակա տարածք, մինչև ուրեմն կենդանաբանական այգու մոտակայքը, այստեղ մի քանի խնդիրներ ենք մենք առանձնացրել, առաջինը տարածքում առկա են հողազավթման դեպքեր, այնտեղ ցանկապատված են տարբեր տարածքներ, որի վրա շինություններ չկա, դրանց հարցը կարծում եմ հեշտ լուծելի է, դրա հետ մեկտեղ 8 անձի կողմից նաև ինչ-որ շինություններ կան կառուցված և 8 ընտանիք դրա Միասնիկյան պողոտային հարող մասում
կարելի ասել, որ բնակվում է, այդ խնդիրն ունենք, ինչպես նաև Լովյան փողոցի կողմից չինարական ուրեմն շենքեր սարքելուց հետո շինարական աշխատանքներ կատարելու ժամանակ այնտեղ բավականին բազալտե մեծ քար են կուտակվել, որը կարծում շինարի կողմից պետք է խնդրենք, որ տեղափոխի։ Մնացած երկրորդ հարցը տարածքի սանիտարական մաքրումն է, այդ հսկայական տարածքներն ամբողջովին ամայի կամ լրիվ չորացած ծառերով պատված։ Երրորդ խնդիրը դա ոռոգման ջրի խնդիրն է, որը նույնպես լուծելի է հաշվի առնելով տարածքի հասանելիությունը, կազմակերպությունը իզոր է այդտեղ իրականացնելու թե տարածքի սանիտարական մաքրման աշխատանքները, թե ոռոգման ջրագծերի, գլխավոր ջրագծերի անցկացման աշխատանքները, ինչպես նաև բաշխման աշխատանքները ամբողջ տարածքով մեկ։ Հավելեմ, որ հաշվի առնելով կազմակերպության ռեսուրսները, այդ աշխատանքները ձեր հանձնարարականից հետո հնարավոր կլինի սկսել և ծառատունքը հնարավոր կլինի իրականացնել կամ այս տարի, լավագույն դեպքում այս տարի աշնանը կամ հաջորդ տարի գարնանը։ Կխնդրեի մեկ ամիսով երկարաձգել հանձնարարականը, որպեսզի ավելի կոնկրետ ուրեմն կարողանանք զեկուցել ամենամեծ խնդիրը, գրաված այդ զավթված տարածքների խնդիրն է, որպեսզի հանդիպենք այդ բնակիչների հետ, հասկանանք, ինչպես նաև անհրաժեշտ կլինի համապատասխան վարչությունների օգնությունը։ Շնորհակալ եմ, պարոն Բեգոյան։ Զավթված տարածքների հետ կապված կարող եմ ասել, որ կարծում եմ այդ դարաշրջանը արդեն ավարտվել է և մենք այլևս չենք հանդուրժելու այդ, այսպես ասած, բաղճաները, քոլիկները և ապօրինի շինարարությունը, որովհետև կարծում եմ դրա ժամանակաշրջանը վաղուց սպառվել է և այսօր մենք նաև քննարկելու ենք օրենսդրական որոշակի փոփոխություններ, որոնք էլ ավելի են բարդացնելու նմանատիպ տարածքների զավթումը, որովհետև ուզում եմ հատուկ ևս մեկ անգամ շեշտել, ինձ համար մեծ տարբերություն չկա համայնքային բյուջեից են փող գողանում, թե համայնքային հողերն են գողանում, դա նույնն է, նույն համայնքից գողությունը, և հետևապես այդտեղ անկեղծ ասած բանակցելու շատ լայն դաշտ չունենք, այդտեղ ունենք գործելու դաշտ և համապատասխան վարչությունների հետ, մասնավորապես մեր քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության, հասարակական կարգի պահպանման ծառայության վարչական շրջանի ղեկավարի հետ կքննարկել և տարածքները ազատել։ Տասնամյակներով կանաչ ֆոնդը մեր նվազել է, նաև ի թիվս այլ բաների նմանատիպ գործողությունների հաշվին, հետևապես հիմա կանաչ ֆոնդի վերականգնման ժամանակաշրջանը, պետք է խնդրեմ անցնել ակտիվ գործողությունների։ Պարոն քաղաքապետ, կխնդրեի մեկ ամիս հետաձգել այդ աշխատանքներ իրականացնելու համար և թույլ տվեք հավելեմ, որ մասնագետների կարծիքով էկոլոգիական առումով նման մեծ տարածքի անտառապատումը շատ դրական ազդեցություն է ունենալու Երևան քաղաքի և հատկապես կենտրոն վարչական շրջանի համար։ Շատ բարի, շնորհակալություն, մեկ ամսով կհետաձգենք։ Հաջորդ։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հողակին հսկողական 271 զեկուցել աշնանային այդի արդյունքում ծառերի կուտակված ճյուղերը սոցիալապես անապահով ընտանիքների տրամադրելու գործընթացի մասին։ Պարոն քաղաքապետ, թույլ տվեք զեկուցել, որ ուրեմն նոր բոլորովին արդեն ավարտվել են աշխատանքները փայտանյութի հանձնման, նոր Ավան, Աչափնյակ, Քանաքեռ Զեյթուն, Կենտրոն, Դավիթաշեն և Նուբարաշեն վարչական շրջաններում դեռևս 5 վարչական շրջան ունենք, որտեղ արդեն փոքր քանակություններով դեռևս պետք է ստանան։ Կխնդրեի վարչական շրջաններին փոքրինչ արագացնել և կխնդրեի մեր շաբաթով ևս հետաձգել հանձնարարականը վերջնական թվերը ներկայացնելու համար։ Շատ լավ, մեկ շաբաթով կերկրացքենք վարչական շրջանների ղեկավարներին, որոնց անունները չհնչեցինք, խնդրեմ ինտենսիվ աշխատել և ես մեկ շաբաթվա ընթացքում հարցը փակել։ Հաջորդ։
Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 116 զեկուցել Երևանի Շենգավիթի համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի նկուղային հարկի և թվով 7 մարզադահլիճների հիմնանորոգման, նկուղային հարկի օդափոխման և հակահրդեհային համակարգերի ձեռքբերման և լողավազանի վերակառուցման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Երևան քաղաքի Շենգավիթ համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի նկուղային հարկի հիմնանորոգման աշխատանքները ավարտված են, սակայն աշխատանքների կատարման ընթացքում առաջացել է օդափոխության համակարգի և հակարդեային համակարգի տեղադրման անհրաժեշտություն, որի համար կատարվում են նախահաշվային փաստաթղթերի կազմման աշխատանքներ, որից հետո կտրվի համապատասխան ընթացք։ Երևան քաղաքի Շենգավիթ համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի թվով 7 մարզադահլիճների հիմնանորոգման աշխատանքները ևս ավարտված են, սակայն աշխատանքների կատարման ընթացքում այստեղ ևս առաջացել է հակարդային համակարգի տեղադրման անհրաժեշտություն, որի համար կատարվում են նախահաշվային փաստաթղթերի կատարման կազմման աշխատանքներ, որից հետո կտրվի համապատասխան ընթացք։ Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի դահլիճի հովացման համակարգի բարելավման աշխատանքները ավարտված են, Շենգավիթ վարչական շրջանի համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցին կիսլ լողավազանի շենքի քանդման, նորի կառուցման գծանախահաշվային փաստաթղթերի կազմումը ընթացքի մեջ է, ժամկետը ավարտվել է հունվարի 4-ին, սակայն դեռևս չի հանձնվել, մոտակա օրերին սպասում ենք հանձմանը։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հաջորդը։ Սկողական 153 զեկուցել Սիլիկյան թաղամասի գլխավոր ջրատարից դեպի Աջապնյակ վարչական շրջան ջրատար անցկացնելու և նոր դալմա ջրատարի կառուցման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Սիլիկյան գնացող ջրատարից նոր ջրատարի կառուցման աշխատանքները և նոր դալմա ջրատարի կառուցման աշխատանքները ավարտված են, երկու վայրերում էլ փորձարկումն էլ արված է։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, կարող ենք համարել փակված հանձնարարականը։ Հաջորդը։ Հսկողական 211 զեկուցել Գեղասահքին նախկին մարզադպրոցի հիմնանորոգման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, Գեղասահքի նախկին մարզադպրոցի հիմնանորոգման աշխատանքների նախագիծը պատրաստ է, տեղ պայմանները ստանալուց հետո նախագծանախահաշվային փաստաթղթերը կուղարկվեն փորձաքննության։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Հսկողական 222 զեկուցել Նորք Մարաշ վարչական շրջանի երկու հիմնական ողորմման գծերի անցկացման նպատակով նոր մրցույթ հայտարարելու աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Նորք Մարաշ վարչական շրջանում ողորմման համակարգի կառուցման համար հայտարարված մրցույթը չի կայացել մասնակից չլինելու պատճառով։ Նոր մրցույթի համար գրման հայտը ուղարկվել է գնումների վարչություն 2020 թվականի հունվարի 3-ին։ Հաջորդ։ Սկողական 231 զեկուցել Ալեքսանդր Թամանյանի հուշարձանի հարակից տարածքի բարեկարգման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Թամանյանի հուշարձանի հարակից տարածքի բարեկարգման աշխատանքների համար կատարվել են սահմանազատման աշխատանքներ, այսօր կտեղադրվեն տեսահսկման սարքավորումները, որոնց անմիջապես հետո կմեկնարկեն շինարարական աշխատանքները։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Հսկողական 51 զեկուցել մանկական երկաթուղու թունելներում վերանորոգում իրականացնելու նախագծային աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Մալիբու այգին մանկական երկաթուղուն կապող թունելների հիմնանորոգման աշխատանքների նախագծանախահաշվային փաստաթղթերի փաթեթը պատրաստ է, իրականացվել է նաև ինժեներա-երկրաբանական հետազոտություն, սակայն կան որոշակի անհամաձայնություններ նախագծող ընկերության և հետազոտություն կատարած կազմակերպության միջև։ Նախագծող ընկերությունը գրությամբ տեղեկացրել է մեզ խնդիրների մասին, պարզաբանման համար համապատասխան գրություն է ուղարկվել հետազոտություն կատարած կազմակերպությանը, պատասխանը ստանալուց հետո կտրվի համապատասխան ընթացք։ Հաջորդը։ Հսկողական 276 ձեռնարկել համապատասխան միջոցներ Արցախի փողոցի վթարային շենքերի բնակիչների նոր բնակարաններ տեղափոխվելուց անմիջապես հետո այդ շենքերի քանդման աշխատանքներն իրականացնելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, Արցախի փողոց 4 նրբանցքի թիվ 10 և թիվ 8 վթարային շենքերի քանդման աշխատանքների մրցույթի հայտերի բացման օրը 2020 թվականի հունվարի 30-ն է։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Հանրակրթության վարչությանը սկողական 189 ներկայացնել մասնավոր մանկապարտեզների մեթոդաբանությունը Երևանի մանկապարտեզներում ներդնելու միջոցառումների համալիր ծրագիր ժամանակացույցով։
Բանկ հաղորդակապետ, հանրակրթության վարչության կողմից կազմվել է պլան ժամանակացույց, բաղկացած 6 միջոցառումներից համապատասխան գործողություններով, որոնք ընդգրկում են ողջ տարին ըստ եռամսյակների, բյուջեն է հաշվարկված, որի մեծ մասը արդեն նախատեսված է 2024 թվականի համայնքի բյուջեով. Մանրամասն եմ, հա, միջոցառումները գործողությունների մակարդակում կսպասեմ ձեր հանձնարարականի ներկայացնել, թե ոչ։ Եվ այսպես, մանկավարժների համար հոգեկան ինքնախնամքի, սթրեսի և հույզերի կառավարման հմտությունների զարգացմանը միտված դասընթացների անցկացում, փորձի փոխանակման հանդիպումներ, յուրաքանչյուր երեխայի ֆիզիկական, հոգևոր և մտավոր առանձնահատկությունների դիտարկման, անհատականության և կյանքի հմտությունների ձևավորմանը միտված նորարական մեթոդաբանության ուսուցման և կիրառության նպատակով։ Երրորդը՝ կրթական ռեսուրսների բարելավում, չորրորդը՝ ծնողների հետ աշխատանքի առավել անհատականացված հաղորդակցության ձևերի վերաբերյալ քննարկումների կազմակերպում, եւ վեցերորդը՝ նախադպրոցական կրթության ոլորտում երաշխավորված կրթական նոր ծառայությունների ներդրում։ Ձեր թույլտվությամբ 6-րդ շատ կարևոր միջոցառումից ասեմ, որ արդեն ԱՏԾՄ ՀԿ-ի հետ ունենք պայմանավորվածություն, իհարկե կան գործընկերներ, որոնք ունեն արտերկրից ներկայացվելիք ծրագրեր, բայց մենք առաջարկում ենք ստեղծել նոր կոնտենտ մեր պատվերով և մեր համալիր ծրագրին համահունչ։ Եվ նաև ԱՏԾՄ-ի գործընկերների հետ պայմանավորվածության շրջանակում պարզվեց, որ մինչ այժմ չկա տարական դասանների համար գործող արմատ լաբորատորիաների նախատիպը, միաժամանակ իրենք մտադրություն ունեն դա էլ ներդնել, այսինքն կապահովի նաև շարունակականությունը։ Եվ նաև բարելավման ծրագրում ներկայացրել ենք տեխնիկական միջոցներով հագեցվածության նոր մոտեցում, ինտերակտիվ էկրանների ձեռքբերում, ինչի համար, ինչպես ասացի, բյուջեի բավականին մեծ մասը նախատեսում, որը պլանավորել ենք եւ նախատեսել ենք 24 թվականի բյուջեով։ Շնորհակալ եմ, սա կարծում եմ կարևոր ծրագիր է եւ իրականում բացի նաեւ ԱՏԾՄ-ի հետ քննարկումներից պետք է նաեւ այլ գործընկերների հետ էլ քննարկումներ իրականացնել։ Ես գիտեմ, որ ԱՏԾՄ-ն իրականացնում է տարբեր ծրագրեր հայաստանյան դպրոցներում եւ ժամանակին ես ինքս էլ աջակցել եմ այդ կազմակերպությանը, պետք է հասկանալ իրենց ծանրաբեռնվածությունը և հնարավորությունների սահմանը, և եթե ԱՏԾՄ-ն կարող է նաև որոշակի ծրագրեր իրականացնել մանկապարտեզներում, կարծում եմ դա շատ դրական է, բայց կարծում եմ նաև պետք է քննարկել մանրամասնորեն հասկանալ իրենց ծանրաբեռնվածությունը, որովհետև ես գիտեմ, որ դպրոցների ծավալը բավականին մեծ է և ընդեղ էլ դեռևս բոլոր հարցերը լուծված չեն, և այդտեղ նաև դիտարկել պոտենցիալ այլ գործընկերների, ովքեր որ նմանատիպ փորձեր ունեն տարբեր դպրոցներում։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Արտակին ձևավորման և գովազդի վարչությանը սկողական 16 զեկուցել մայրաքաղաքի բազմամնակարան շենքերի վրա համապատասխան հասցեների առկայությունն ապահովելու աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, 2023 թվականի ընթացքում քաղաքում տեղադրվել է թվով 391 անվանակոչված փողոցների ցուցանակներ։ Շնորհակալ եմ, այս տարի ինչքան ենք պլանավորում։ Այս տարի էլի մրցույթ կդնենք 750 հատի կարգի։ Ընդհանուր քանակը ինչքան է, հա։ Ընդհանուր, որ տենց ասենք ամբողջ քաղաքով անենք, ինչքան։ Այս կային գույքագրում չունենք առած։ Հաջորդ շաբաթ արեք շատ բարի ներկայացրեք։ Հաջորդը։ Առողջապահության վարչությանը սկողական 1 զեկուցել առողջապահական ծառայությունների կատարած աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, դեկտեմբեր ամսվա ընթացքում շտաբուժօգնության ծառայության կողմից արձանագրվել է 191 վթար վրա երթ, տուժել է 215 քաղաքացի, կա 4 մահ, Երևանում գրանցվել է 602 մահ, ծնվել է 1954 երեխա, 988 տղա և 856 աղջիկ, բնակության բնական աճը կազմում է 1.2%։ Ընդհանուր առմամբ 2023 թվականի ընթացքում Երևանում գրանցվել է 6990 մահ և ծնվել է 15606 երեխա, բնակության բնական աճը կազմել է 7.9%։
Tarva întâlnescum vorbesc recorda întrebăvierea chanel întâlnic nere muneng vorbesc ineror tirecha zambat întâlnicum hing vorbesc uteror tirecha iot vorbesc ioteror tirecha tasierec. Ie vede hing arten vede anume întrebări și vorbesc ingeror tirecha harutasnut depcuneng. Artsakhits բռնիտեղահանվածների շրջանում դեկտեմբեր ամսին ծնելիությունը կազմել է 48 դեպք, 22 տղա, 26 աղջիկ։ Ընդհանուր առմամբ սեպտեմբերյան հայտնի դեպքերից հետո նրան շրջանակում ծնվել է 187 երեխա, 93 տղա և 94 աղջիկ։ Դեկտեմբեր ամսին բռնիտեղահանվածներից ևս 1434 քաղաքացի հաշվարվել է մեր բուժհաստատություններում, 434 քաղաքացի ավելացել է անվճար դեղորայք ստացողների ցանկում և 428-ը ուղեգրվել հիվանդանոցային բուժման։ Ընդհանուր առմամբ սեպտեմբեր ամսից սկսած բոլոր բուժհաստատություններում մեր հաշվարվել է 1706 Արցախից բռնիտեղահանված քաղաքացի, որոնցից 1014-ը մշտապես ստանում են անվճար դեղորայք, 1565-ը ուղեգրվել են տարբեր բուժհաստատություններ անվճար և արտոնյալ պայմաններով պետության կողմից երաշխավորված բժշկական օգնություն ստանալու համար։ Մեր բուժհաստատություններում ենթակայության աշխատանքի անց է 56 անձ, որոնցից 31-ը բժիշկ, 18-ը բուժքույր և 7-ը այլ աշխատանքի։ Կուզեի 23 թվականի ընթացքում կատարված աշխատանքների մեջ մի անախադեպ ևս ծրագրի շուրջ ասել, ընդհանուր համայնքի բնակիչներին դժվարամատչելի հետազոտություններից տալուց բացի 23 թվականի ընթացքում տրվել է 124 ուղեգիր անվճար կորոնորոգրաֆիա հետազոտության և 95 ստենդավորման, ընդհանուր ծրագիրը 80 միլիոնի շրջանակներում է եղել և առաջին անգամ էր 23 թվականի ընթացքում։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, իրականում շատ դրական բաների մասին էի խոսում, ինձ միայն մի երկու թվի հարաբերակցություն է մտահոգում, դուք նշեցիք տղաների և աղջիկների քանակը, միապ նորից կնշեք, պարոն Կարապետյան, ծնված։ Դեկտեմբեր ամսում 1954 երեխա, 988 տղա, 856 աղջիկ։ 856 ներողություն աղջիկ։ Տարվա կտրվածքով 15,606, 8,069 տղա, 7,837 աղջիկ։ 7,837 Սա նորմալ հարաբերակցություն է, թե այնուամենայնիվ դեռ այստեղ մոտավորապես 51%, 49% պետք է լինի, բայց մեզ մոտ ոնց որ մի փոքր ավելա տղաներ, հա, այնուամենայնիվ ոնց որ դրական է դինամիկան այդ սելեկտիվ հղիության ընդհատումների, բայց դեռևս ոնց հասկանում եմ արկա է եւ կարծում եմ ժամանակ առ ժամանակ պետք է խոսել դրա մասին եւ խոսել, որ դա նույնպես արդեն այդ տեսակ մտածելակերպի ժամանակահատվածը ու ժամանակաշրջանը վաղուց անցել է և կարծում եմ սեռով պայմանավորված հղիության ընդհատումները նույնպես պետք է թողնել նախորդ դարում և նոր թեկուզ այս նոր տարին սկսել մի փոքր այդ մտածողության փոփոխությամբ, որովհետև անկախ սեռից բոլորն էլ ունեն ծնվելու և ապրելու իրավունք և նամանավանդ սեռով պայմանավորված հղիության ընդհատումները դա իրապես շատ սխալ բան է և իրականում բնության դեմ գործընթաց է և հետևապես ևս մեկ անգամ առիթը օգտագործելով ուզում էի խոսել սրա մասին։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան։ Եթե թույլ կտաք, պարոն քաղաքապետ, մեր բոլոր առողջության կենտրոններում գործում են մայրության դպրոցներ, ներդրվել են և գործում են, որոնք հիմնականում այդ աշխատանքներով էլ զբաղվում են հղիության պլանավորում, վարում և ծննդաբերություն, փորձում են նույնությամբ աշխատել այդ ուղղությամբ։ Ես կարծում եմ մի փոքր ավելի փորձելը պետք է դարձնել ծրագիր, որպեսզի աշխատել այդ ընտանիքների հետ և ընդհանուր այստեղ նաև կրթական կարծում եմ մեծ բաց թողում կա և
Եթե ինչ-որ մի փուլում այդ կրթությունը պետք է լրացնել, թեկուզ մեր արդեն պոլիկլինիկաներում եւ հիվանդանոցներում, նա ուրեմն պետք է մենք կազմակերպենք, խնդրում եմ մտածել սրա մասին եւ ինչ-որ մի ծրագիր առաջարկել։ Շնորհակալ եմ հաջորդը։ Եկամուտների հաշվառման եւ գանձման վարչության սկողական 3 զեկուցել վարչական շրջանների եւ քաղաքապետարանի համապատասխան վարչությունների սեփական եկամուտների եւ քաղաքապետարանի ծախսերին ամրագրվող եկամուտների հավաքագրման գործընթացների մասին։ Պարոն քաղաքապետ, 2023 թվականի դեկտեմբերի 29-ին դրությամբ Երևանի բյուջեի սեփական եկամուտների գծով հասացի մուտքերը կազմել են 50 միլիարդ 93 միլիոն դրամ։ 2023 թվականի համար նախանշված ուսանիշը գերակատարվել է 5 միլիարդ 737 միլիոն դրամով, կատարականը կազմել 112.9%։ 2022-ի նկատմամբ սեփական եկամուտների փաստացի շեղումը կազմում է 15 միլիարդ 62 միլիոն դրամ։ Պարոն քաղաքապետ, միաժամանակ կցանկանայի շեշտել, որ կատարականի այսպիսի ուսանիշը մենք հիմնականում ապահովել ենք ոչ հատկան եկամուտների աճով, որի մեջ բավական լուրջ տեսակարկշիր է կազմում 2023 թվականի հուլիսից հետո մտած նոր տեղական վճարները։ Իսկ վարչական շրջանների կատարական հետ կապված, եթե թույլ տաք անձի ներկայացնեմ, Աջափնյակ վարչական շրջան 99.4%, Ավան վարչական շրջան 99.1%, Արաբկիր վարչական շրջան 97.8%, Դավթաշեն 92.6%, Էրեբունի 87.2%, Կենտրոն 94.2%, Մալդացիա Սեբաստիա 97.2%, Նոր-Նորք 98.3%, Նորք Մադաշ 90.6%, Նուբարաշեն 74.9% և Շենգավիթ 97.5%, Քանաքիա Զեյթունը 99.3%։ Մենք երկու վարչական շրջանով ունենք խոշոր թերակատարում, դա Էրեբունի վարչական շրջան է 87.2% և Նուբարաշեն վարչական շրջանը 74.9%։ Նշված դեպքերով վարչության կոմիս կազմվել է գրություն և վարչական շրջաններից խնդրել ենք պարզաբանել և ներկայացնել հիմնավորումներ կատարական չկատարելու վերաբերել։ Պարոն Բալայան, ինչ ունեք ասելու։ Պարոն Ավինյան, ուրեմն անցյալ տարի հետ մեքենաների հետ կապված մոտ 200 միլիոն մեր մոտ չէր հանվել որպես անուսալի, ես կարծում եմ պատճառը դա էր, որ այս տարի մի քիչ մեր մոտ կապված։ Այսինքն անճշտություններ կային։ Այո։ Շատ լավ, դուք ինչ կասեք, պարոն Գասպարյան։ Պարոն քաղաքապետ, իրավաբանական նախնդիրը անճշտություններ կան։ Շատ լավ, մենք այս երկու վարչական շրջաններով ճշտումներ անենք եւ արդեն վերջնական կքննարկենք։ Պարոն Արևշեցյան, պետք է խնդրեմ հաջորդ շաբաթ դուք էլ ներկայացնեք ընդհանուր ծախսերի կատարողականները եւ ընդհանուր նաեւ զեկույց տարին ոնց ենք սկսում։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, այսքան։ Խնդրեմ, պարոն քաղաքապետ, մի բան կարելի է։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ 2023 թվականի դեկտեմբերի 7-ին 747 շրջաբերականի համաձայն քաղաքապետարանի կառուցվածքն և առանձնացված ստորաբաժանումների ենթակա կազմակերպությունների ղեկավարներին հանձնարարվել է ապահովել Սիթի Երևան բջջային հավելվածի գործարկումը, ինչի արդյունքում ներկայացվել է թվով 380 թեկնածուների տվյալներ հավելվածից օգտվելու համար։ Սակայն ինչ մինչ օրս հավելվածին միացած աշխատակիցների թիվը չի գերազանցում 20-ը։ Ուստի գործընթացն ապահովելու նպատակով հունվարի 10-ին յուրաքանչյուր ստորաբաժանումից մեկական մասնագետ խնդրում է մոտենա զանգերի սպասարկման և աջակցման բաժին, հավելվածի կարգավորումների և կիրառելիության վերաբերյալ աջակցություն ստանալու համար և ստացած տեղեկատվությունը գործընկերներին փոխանցելու նպատակով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, խոսքը գնում է Viber-ի խմբերի փոխարինվող այդ հավելվածի մասին և խնդրում եմ շաբաթվա ընթացքում ես բոլոր հարցերը պարզաբանել, նոր հավելվածով ենք աշխատանքները կազմակերպում։ Քանի խոսեցինք ևս մի ահազանգ ունենք, ոնց որ թե Մալացիա Սեբաստիա Բաբաջանյան 12 ASC-ի Բաքում գտնվող ապօրինի շինարարության մասին, մի հատ պետք է խնդրեմ այնտեղ մի հատ հասկանալ ինչում նա, ասում են գարաժների վրա, այնտեղ
camat camat barcranum en tunen sarkum, iev ierevitaiskan. Շնորհակալ եմ։